թաթի կինը, ի՞նչ է թաթի կինը։ Ես ի՞նչ եմ։ Փող։ Ի՞նչ է։ Փող։ Փող։ Հա։ Փողը ի՞նչ են անում։ Փողը տետան, դնում են դե։ Դնում են որտեղ։ Էստե։ Որտեղ ի՞նչ է։ Որտեն անում, ուտենում են։ Դե դի։ Չէ, սիկարա։ Որ դնում ես ի՞նչ է լինում փողը։ Իմա ձյուկ։ Ձյուկ։ Հա, մի ձյուկ։ Նե ձյուկ, որ նետում ին։ Ձյուկ ես առնելու փողով։ Հա։ Հա, էլ ինչ ես առնելու փողով։ Մաստակ։ Մաստակ ես առնելու փողով։ Հերիք է այդ փողը։ Էլիա փող։ Էլիա փող պետ։ Պետ է էլի նյանի։ Պետ կալի լինի, հալը տեսնեմ ինչ կան ունես։ Կենի էտ։ Ձյու կարնես։ Հա, էլի մաստակ ու կակավ։ Մաստակ ու կակավ։ Ույ էլի շո։ Ու էլ շո։ Հա։ Էլ չես ուզում աչ մի բան։ Մենակ մաստակ ու կակավ ու ձյու։ Հա։ Բա ես ինչ է։ Հետի ձյու կամ։ Գինում որ։ Դրոշ է, դրոշ։ Մուրջիկին են դենում հետե, որ նայում են մեր մուկ, նետում, նայում, կաննի։ Ես ինչ է բալես։ Ես ինչ է ես։ Ես ինչ է։ Ինչ գույն է, ես ինչ գույն է։ Ես ինչ գույն է։ Վրետ։ Վրետ։ Ես ինչ գույն է։ Բրու։ Ես ինչ գույն է։ Եմ չգիտեմ։ Գիտես, մտածի։ Օ։ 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 Օրինջ։ Օրինջ։ Ես ինչ է։ Ես ինչ է։ Ես ինչ գույն է։ Ես ինչ գույն է։ Ես ինչ գույն է։ Չին գույն է։ Ոսկի գույն։ Ես ինչ։ Էլի ոսկի գույն։ Ես ինչ գույն է։ Անգույն։ Ես ինչ գույն է։ Ես ինչ գույն է։ Հələ նայ։ Դա մի հատ է լավ։ Մի հատ է լավ։ Ես ինչ գույն է։ Բլետ։ Կարմիր է։ Կարմիր։ Ես ինչ գույն է։ Բրու։ Սա կապույտ։ Կապույտ։ Իսկ ես։ Օ։ Դի կապույտ։ Բրու է։ Իսկ ես։ Նու էլ դե էլ։ Հա, ես ինչ գույն է։ Ինչ ինչ գույն է։ Բրետ։ Ես։ Կարմի։ Սա խուշում եմ ես։ Ուզում ես ան։ Ես դրոշ ա, սա դրոշ։ Դրոշ։ Սա երագույն։ Դելայն գույն։ Երագույն դրոշ։ Հա։ Ասա, սա երագույն դրոշ։ Սա երագույն դրոշ։ Ես ենց թապահարի։ Հլե թապահարի դրոշ։ Ին կարի, ին։ Դե թապահարի դրոշ, ես ենց այլ։ Ես հայ եմ։ Ասա ես հայ եմ։ Ես հայ եմ։ Ասա ես հայ եմ։ Ես հայ եմ։ Ես հայ եմ։ Դու հայ ես։ Հա։ Ու պապան է։ Դեն է հայ։ Ա մաման։ Մամա։ Մաման էլ է հայ։ Մաման էլ է հայ։ Ու կտուն է հայ։ Դու հայ։ Ապա ներ է ուջում է։ Դյարիչն ենք ստաց պատ։ Դյարիչն ենք, աթե շատ խաղաց, դյարիչ։ Գնացին։ Հա։ Ինչ։ Միկի մաս։ Կիրիչ էր, կկարեմ։ Կիրիչ էր մամային։ Կիրիչ։ Չէ, չէ։ Ինչ, կտուրչի կարեմ ես կիրիչ։ Հողը տուր մամային։ Նո։ Խողը տուր, գրիչը տուր։